տարիներին ուղղորդում ենք որպես համ կրտմություններ չլինեն, բացի դրանից էլ իմանան, թե որ կազմակերպությունը ինչ բնույթի աջակցություն կարող է ստանալ օրինակ բնակ վարձերի համար, այսինչ այսինչ կազմակերպություններ կարող դիմել աշխատանքի տեղավորման համար, այստեղ իրավական խորհրդատվության համար, այստեղ, այսինքն իրենք ստանում են այդ ամբողջ խորհրդատվությունը, որպես իմանան, թե որ կազմակերպությունը ինչ է անում, և այդ հարցերը և տվյալները ամեն ինչ իրենց համար ազդում են, տրամադրվում են։ Համեցեք հարցը։ Կարող է այստեղ տեղեկատվության բաց կա, որ սիրիահայերը տեղյակ չեն լինում այդ ամենում, իրենց ծառայություններ ստանալ ու ընդդիմել ու մոտ գնալ այնպեսի, որ իրենք իջնում են ու լոսը, հա, կորած են, ինչի գիտեն ինչ անել, այդպես դրանից իրաց ոչ էլ կարող։ Այո, բացի դրանից, այո, կան կազմակերպություններ, որոնք անմիջապես իրենց ընդունում են, դա և ՄԱԿ-ի փաստականների գրասենյակ ու հանձնակատարի գրասենյակն է, որ անմիջական իր առաքելությունն է, այնուհետև միջնարմիյան, հա, առաքելությունը հաստատ կազմակերպությունը նույնպես ներգրաված է այդտեղ։ Հետագայում ծառայություններ ինչպես են տրվում կամ կոնկրետ ասենք մասնակի է ստանդարտի բնակվածի փոխհատուցումը, այնտեղ կա հանձնաժողով, որտեղ հանձնաժողովի շրջանը որպեսի կրկնություններից խուսափեն, որպեսի մի մարդը մի քանի տեղից չստանա, հա, այդ մասնակի փոխհատուցումը, այնտեղ հանձնաժողովի մեջ, որտեղ ներգրաված են համակարգող այն բոլոր կազմակերպությունների մեծ մասը, որոնք կոնկրետ սիրահայերին օգնություն են ցուցաբերում, հատկապես բնակվածների և մնացած այլ ծառայությունների, իրենք այնտեղ արդեն հանձնաժողովի որոշում են, թե ով ինչքան մարդու պիտի ծառայություն մատուցի և ո՞ր ծառայություններն են դրա մեջ մտնում։ Այսինքն այնպես չի, որ համակարգված չէ, բավականին համակարգված է, ես կարող եմ ասել, կարող են լինել որոշակի բաց թողումներ, բնականաբար նման դեպքերում ինստումա բաց թողումներ կարող են առաջանալ մեծ հոսքերի դեպքում, երբ որ շատ մեծ հոսք կլինի, աստված դա այդպեսի բան չէ լինի, բայց հոսքերի դեպքում բնականաբար կարող են առաջանալ ավելի բարդ խնդիրներ, բայց այս պահին կառավարելի է և համակարգված է, կարող եմ ասել։ Ներկա պահին ովքեր որ հաստանում են, նրանց հետ կապված բոլոր ծառայությունները համակարգված են։ Ինչու ես ասում ինֆորմացիայի բաց կառավարման դեր համակարգման խնդիրը, դա նոր եկողների հետ կապված թվերի մասն է։ Այսինքն, եթե մենք ասում ենք, որ արդյոք նոր է, նոր է, դա կենավ է, եթե նման, հա, իրավիճակ է ընդդեմ մարդկանց կյանքի հետ անգես բառնում, ինքնաբերաբար մտահոգում ես, որ նման իրավիճակ, հա, նման սցենար կարող է զարգանալ, որ ընդդեմ մեծ խոսք ունի։ Դրա հետ կապված ինֆորմացիան այնքան քեզ կտուր է գալիս տարբեր ակումբներ և հենց այդ առնու համակարգման խնդիր կա։ Իսկ նրանք, ովքեր Հայաստանում են, նրանց հետ կապված աշխատանք ամբողջովին համակարգված է և ինֆորմացիայի փոխանակումներն էլ տեղի ունենում, այսինքն վերացած գույները խուսափելու խնդիրը չկա։ Մեծ առնող են, երբ որ դուք ասում եք, միգուցե իրենք ասված չեն կամ չի եկեցի, կարծիք են հայտնում, որ են ինչ-որ խոստանում են, չի տրվում, այստեղ ես մի քիչ դժգոհ կլինեի այն առումով, որ արդյոք իրենց շարունի հատ հաստական են կալումները միանման են, արդյոք իրենք նույն լեզու են խոսում ակնկալիքների և ծառայությունների, ստացվելիք ծառայությունների մասին, որովհետև ասենք, եթե ես մեկ ընկալում ունեմ և իմ ակնկալիքները դուրս է ծառայությունների, առաջարկող ծառայությունների շրջանակտես, բնական ես միշտ դժգոհ կլինեմ, այսինքն այստեղ ինֆորմացիայի ընկալելու և միանման ընկալելու խնդիր կա, շարունի շրջանում, այստեղ մի գուցե հետ համաձայնվեն, որ իրենց մոտ կարող է ինֆորմացիայի ամբողջական ընկալման կամ թյուրընկալման դրսևորումներ լինեն, որոնք որ ավտոմատ կտանեն դժգոհությունները և ակնկալիքները չկայացման։ Մի բան էլ ես ավելացնեմ, բացի այդ ինֆորմացիայի հատկապես համակարգման հետ կապված, միջկերատեսչական, ուրեմն Սփյուռքի նախարարությունում գործում է միջկերատեսչական հանձնաժողովների ամենամսահանդիպում, որտեղ բոլոր այն կազմակերպությունները, որոնք զբաղվում են սիրահայերի հարցերով, այդտեղ հանդիպում են և փոխանակում են ինֆորմացիա, այսինքն այդ ինֆորմացիան նաև կա Սփյուռքի նախարարությունում, թե որ կազմակերպությունը ինչով է զբաղվում և նույնիսկ եթե անհրաժեշտ է որևէ մեկին ուղղորդել կամ շահառուներ, որ ինչ-որ մի բանի կարիք ունեն, ապա կազմակերպությունները անմիջապես փոխանակում են իրարից տեղեկատվություն օգնելու համար։ Համեցեք։